Ոտքի կանգնելու կամքը ինքնաճանաչում, ֆիլմ, որի հիմնական ուղերձը միտված է ապագային։ Կարգախոսն է մշակույթ հավատնպատակ, ինչը կարմիր թելով անցնում է ամբողջ ֆիլմի ընթացքում և սահմանում հայոց պատմական հաջողությունների հիմնական պատճառները։ Ֆիլմը նկարահանվել է Արարատ բանկի ֆինանսավորմամբ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրի շրջանակում, որից բանկը որևէ շահույթ չի հետապնդում։ Արարատ բանկի տնօրենը նշեց, որ ֆիլմի պրեմիերան մայիս ամսին պատահական չէ, քանի որ հենց այս օրերին է հայազգը պատմական մի շարք հաղթանակներ արձանագրել և միավորվել հանուն մեկ նպատակի։ Մենք մեր հիմնական կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ուղղված ծրագրերը իրականացնում ենք հենց մարդու կերպարի ձևավորման, անհատի, հայ մարդու, մեր պատմության, հիմնականում լուսավորությանը և կրթությանը ուղղված ծրագրերի ֆինանսավորմանը։ Ոտքի կանգնելու կամքը ֆիլմի առաջին մասը, որը հանդիսատեսին ներկայացվել էր նախորդ տարի, հասցեագրված էր դպրոցասակ երեխաներին, հնարավորություն տալով ընկնվել հայոց պատմության փարահեղ և ողբերգական էջերում և վերլուծել պատմական դասերը։ Ոտքի կանգնելու կամքը ինքնաճանաչում ֆիլմի երկրորդ մասի թիրախում արդեն մեծահասակներն են։ Բազմիցս մենք ասել ենք, որ Արարատ բանկը իր ռազմավարությամբ որդեգրել է կրթությունը որպես ռազմավարական կարևոր ուղղություններից մեկը, և թեպետ այսօր մենք ցուցադրում ենք երկրորդ ֆիլմը, որի անվանումն է «Ոտքի կանգնելու կամքը ինքնաճանաչում», սակայն առաջին ֆիլմը, որը մենք ցուցադրել ենք նույնպես Մոսկվա կինոթատրոնում, ի դեպ հայոց բանակի կազմավորման 30-ամյակի կապակցությամբ նկարահանվել էր հենց բարձր դասարանի երեխաների համար, աշակերտների համար, զուտ որպես պատմությունը դասավանդելու այլ ընտրանքային մեթոդ։ Ֆիլմաշարի հեղինակ և ռեժիսոր Վահե Սուքեսյանը նշում է, որ նկարահանման գաղափարը ծագել է դեռ 2015 թվականից, նպատակ ունենալով ներկայացնել ազգային արժեքների պահպանման կարևորությունը։ Ոտքի կանգնելու կամքը իմ միտքը չի, դա նժդեհի խոսքից է ներծված, այն ազգը, որ չունի ոտքի կանգնելու կամք, իրավունք չունի ապրել և այդպես է ձևակերպված, տեղից է ներծված, սա երկրորդ ֆիլմն է, առաջին ֆիլմը ուղակի հաղթանակների մասին էր, որ շատ նման էին, այսինքն պարտություն և հաղթանակ, որ շատ նման էր 20 թվին, այսինքն պատմության մեջ էլի են եղել պարտություններ, էլի են եղել ընկճախտեր, էլի են եղել ինչ-որ ահավոր դեպրեսիվ վիճակներ, բայց կարողացել են դուրս գալ։ Իսկ երկրորդը, ոնց որ առաջին ֆիլմի ավելի շատ պրիկվել հասկացողությունը լինի, որ ինչպես կարող ենք դուրս գալ։ Ֆիլմաշարի առաջին մասը փորձնական ցուցադրվել է դպրոցներում, ապա կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոնի հետ ֆիլմի հիման վրա կազմվել է ուսումնամեթոդական ձեռնարկ, որն այս սեպտեմբերից կմտնի դպրոցներ կրթական ծրագրի շրջանակներում։ Ֆիլմը ընտրվեց, որովհետև ինքը շատ արդիական է բովանդակությունը, և կզնակ հիմնադրամի տնօրենի Արտաշես Թորոսյանի խորհրդով ես նաև ներգրավեցի Տավուշի մարզի 11 ուսուցիչների, միասին ստեղծեցինք այս ձեռնարկ։ Ուսուցիչները հատկապես օգնեցին դասի պլանավորման մեթոդների ընդունման հարցում, բայց ընդհանուր ինքը բաղկացած է 6 բաժիններից և շատ օգտակար կարող է լինել հանրապետության ուսուցիչների համար։ Պատմության 5 դրվագներ էր ներկայացնում և յուրաքանչյուր դրվագի վերջում տալիս էր հայության հարատևման բանալիները՝ պարտություն, համախմբում, հաղթանակ։ Այսուհետ ես ապրելու եմ այս տեսլականով, իմ և իմ նախնիների հավատարմունքով։ Ֆիլմի ցուցադրությունից հետո հանդիսատեսը տպավորված էր, կարևորելով ուղերձը։ Շատ հետաքրքիր է հայի ինքնության էքսկուրսի պատմությունը և մտորելու երկար տեղիք է տալիս, և այն արտահայտությունները, որ հնչեցվեցին երկու անգամ, մշակույթ, հավատ և նպատակ պետք է հետևել։ Ուղերձային կլինի, որ մեր հասարակությունը ամենադժվար պահին, հեշտ պահին, բոլոր ժամանակներում փորձի բոլոր հարցերի պատասխանները գտնել նմանատիպ բովանդակություններից, որոնք գալիս են մեր պատմությունից, գալիս են բազմաթիվ անգամ անցած անհաղթահարել դժվարություններից։ Շուտով ֆիլմը բաց տարբերակով կտեղադրվի նաև Արարատ բանկի YouTube-յան էջում։ Գայանե Գաբոյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։